Ուռա, իմ վարդը հերթական։ Չգիտեմ ինչի վարդերը ավելի շատ սիրեցի, քան վզնոցները, այնպես որ ավելի շատ կանեմ ծաղիկներ, քան վզնոցներ, թևնոցներ։ Նայեք, 5 թերթանիները։ Այս մեկը ուղղակի ծալած չի, այն երկուսը հեսա ցույց կտամ։ Այսպես։ Դրա համար մեզ պետք կգա 2 հատ 4 շարքանի։ Այս մեկը մի քիչ ուրիշ է, տեխնիկան չէ, ուղղակի բանը պակասացրել եմ մի քիչ բաները, թերթիկները, դրա համար մի քիչ փոքր է ստացվել։ Նայեք, 2 հատ 4 թերթիկով, 1, 2, 3, 4, 4 հատ 5 թերթիկանի, 5 բանը շարանի ու բանը 1, 2, 3, ու 1, 2, 3, 4, 5 հատ, 5 հատ 6 շարանի ու 5 հատ էլ բան, 5 թերթանի, պիտի լեսնիկ էսպես ասած։ Հուսով եմ ձևը գիտեք, իսկ եթե չէ շուտով ցույց կտամ։ Անցանք առաջ, մյուս բաները հեսա ցույց կտամ, ծաղիկներս։ Նայեք, հերթով սա նորմալ փաթաթած է։ Մնում է մենակ տերևները անեմ։ Տերևներն էլ որ տենաք ինչ տեխնիկաներ են բացահայտել, ուի։ Որ ասում են, ով չպարի սիրտը կայնի, այստեղ էլ կասենք, ով որ չանի, ուի, դե թող սիրտը կանգնի, որտեւ հա նայելու ա, նայելու ա, սովածանա, բայց չկշտանալու, որտեւ մինչեւ չանես չես կշտանա։ Լուրջ եմ ասում, մեր ծաղիկներին նայողը մի քաղցա որ ապրելու ա, որտեւ ուղղակի այս սրանք նայել ու չանել, ուի, անհնար ա, որտեւ սրանք միակ բանն են, որ մարդկանց ձգում են դեպի իրանց, մագնիսի պես։